Վայոց Զորիվայք քաղաքը բազմամարդ է, առիթը խորհրդանշական եւ կարեւոր։ Սեպտեմբերի 23-ին նոր քաղաքապետ են ընտրելու։ Այստեղ համախմբված մարդկանց նախընտրելի թեկնածուն Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից առաջադրված Բաբա Բաբայանն է։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանն անձամբ է եկել ներկայացնելու իր թիմակցին։ Ես շատ ուրախ եմ այսօրվա մեր այս հանդիպան համար, որ ես այսօր եկել եմ այստեղ ձեզ ներկայացնելու քաղաքապետի տեխնացու, որ մենք ներկայացել ենք Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Բաբայան Բաբային։ Մենք հենց այնպես տեխնացուներ չենք դնում, ցելի վայկցիներ։ Մենք դրել ենք ցանկությունի աշխատելու, ծառայելու իր քաղաքին, իր ժողովրդին։ Մենք հետևողական ենք լինելու, որ ինքը պետք է աշխատի, ինքը հետևի, ժողովրդի հոգսերը հոգա։ Ձեզ տրված է հնարավորություն, որ դու կարողանաք ընտրությանը մասնակցեք, ում հավատում եք, ում հետ հույս եք կապում, նրան էլ ձայնը տաք, նրանց էլ պահանջեք։ Այո, մենք ասել ենք, որ մենք տեր ենք կանգնելու, կօգնենք կանգնելու մեր քաղաքապետին, եթե ընտրվեց։ Ինչ խնդիրներ կա, օգնելու ենք, աջակցելու ենք։ Ես այստեղ չեմ եկել, որ չեմ մի բան ստանալու, ունենալու, եկել եմ օգնելու, լուծելու, թեթևացնելու հոգսը, եւ ասում եմ, այո, բոլոր հարցերով ես պարտավորություն եմ վերցնում, որը որ անհրաժեշտ է, իմացեք, որ իմ օգնությամբ անպայման այդ հարցերը կիրականանան։ Բաբա Բաբայանը վստահ է, տիրող վախի մթնոլորտն ու սպառնալիքները չեն հիասթափեցնելու, հաղթելու է ազնիվն ու ուժեղագույնը։ Ես ուզում եմ, որ դուք իսկապես արթնանաք եւ ճիշտ կողմնորոշվեք, ու ձեր ընտրությունը ճիշտ կատարեք, ձեր սրտի, ձեր խղճի կամոք։ Ես իմ շնորհակալությունն եմ հայտնում ձեզ եւ վստահ եմ, որ մենք ամսի 24-ին իրար հետ տոնելու բան ենք ունենալու։ ԲՀԿ առաջնորդի հաջորդ հանգրվանը Եղեգնաձոր քաղաքն է։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն այստեղ ևս առաջադրած թեկնածու ունի։ Հազարավոր եղեգնաձորցիներ այստեղ են իրենց աջակցությունը հայտնելու եւ հաղթանակ մաղթելու Դավիթ Հարությունյանին։ Ողջունելով ներկաներին, Գագիկ Ծառուկյանը շեշտում է, ԲՀԿ-ն հենց այնպես ոչ մի թեկնածու չի առաջադրում, հարազատ քաղաքի հանդեպ սրտացավ եւ մտահոգ բոլորի խնդիրներով։ Դավիթ Հարությունյանը պայքարի մեջ է եղեգնաձորցիներին ծառայելու եւ հարազատ քաղաքը շենացնելու վճռականությամբ։ Քաղաքապետը պետք է ժողովրդի կողքին լինի, ժողովրդի հետ լինի, ոչ թե դա միայն պաշտոնն ու կաբինետն է, այլ լիարժեք կայացարանություն աշխատանքը, որը քաղաքապետը օր ու գիշեր պետք է մտածի ժամ առ ժամ, թե քաղաքի որ խնդիրը պետք է կարգավորվի, որ կարողանա մարդկանց հոգսերն ու խնդիրները լուծի։ Այսօր մեր տեխնացիոն պատրաստական է աշխատելու, ծառայելու, իրականացնելու այդ խնդիրներն ու պրոբլեմները, եւ մենք միշտ էլ իր կողքին ենք լինելու, աջակցելու ենք, հարցը բարձրացնելու եւ կառավարություն եւ խորհրդարան եւ որոշ հարցեր մենք կարգավորել ենք, օգնել ենք եւ թեթեվացնել ենք։ Մեր խոսքը միշտ գործ է եղել եւ այդպես է լինելու է։ Որոշողը դուք եք, ընտրողը դուք եք, պահանջողը դուք եք։ ԲՀԿ-ն ուշադիր եւ հետեւողական է լինելու իր առաջադրած բոլոր թեկնածուների հանդեպ։ Բարձրաձայնված եւ ոչ մի խոստում հենց այնպես օդում կախված չի մնալու, հավաստիացնում է Գագիկ Ծառուկյանը։ Ուսակցության առաջնորդը հորդորում է անպայման մասնակցել ընտրությունների եւ քվեարկել այն թեկնածուի օգտին, ում կատարած աշխատանքը տեսնում են եւ գնահատում։ Մի վախեցեք սպառնալիքներից եւ սադրանքներից, ոչ ոք իրավունք չունի բռնանալ ձեր կամքի վրա, շեշտում է Գագիկ Ծառուկյանը։ Մենք մեր ձայներին տեր ենք անելու։ Իսկ ովքեր որ ձեզ վախացնելով, նեղելով, պարտադրելով, դրանք թույլ մարդիկ են, վախում են իրենց պաշտոններից, որ վատ արդյունքի դեպքում նախ պաշտոններից պետք է հրաժեշտ տան, բայց ոչ մեկ իրավունք չունի ձեզ պարտադրելու։ Այսօր որոշ մարզպետներ, գյուղապետեր, որոնք լիարժեք չեն համապատասխանում իրենց պաշտոնին, ժողովրդն էլ դա լավ գիտի, իրենք էլ լավ գիտեն։ Այն դասում եւ դասում է ձեր նոր նշանակած մարզպետը, որ այս 4 ամսվա ընթացքում լիարժեք ոնց որ եղել է ջերմուկ վաճառող, նույն ջերմուկ վաճառողի մակարդակից չի էլ փոխվել, որ այսօր այս 4 ամիսների ընթացքում արդեն ժողովուրդը իր գնահատականը տվել են նոր նշանակ մարզպետի համար, որը ասում են ծիրանի ցոգոլա, թե երբ պետք է ասի, ես չի գիտեմ։ Դրա համար այսօր դուք ոչ մի բան հաշվի չեք առնում, այլ լիարժեք ում հավատում եք, ում վստահում եք, մասնակցում եք, ձեր ձայնը տալիս եք եւ պահանջում եք, ում հետ պետք է աշխատեք, ով պետք է լինի ձեր քաղաքապետը։ Այնպես որ ցելի ժողովուրդ, աստված թող ձեզ պահպան լինի, նորմալ արդար դաբանցիկ ընտրություն լինի, աստու կամոր, որը բարի է, թող այնպես էլ կատարվի։ Եղեգնաձորի ճակատագիրը ձեր ձեռքերում է, եթե մտահոգված եք ձեր քաղաքի ու երեխաների ապագայով, ապա վստահ եք արժանի թեկնածուի, Գագիկ Ծառուկյանի կոչն է։ ԲՀԿ նախագահը հավաստիացնում է, քաղաքը չի վրիպելու նաև իր ուշադրությունից աջակցելու այնքան, քանի դեռ կլինի դրա կարիքը։ Դավիթ Հարությունյանին նոր քաղաքապետի դերում են ուզում տեսնել նաև այստեղ գտնվող մարդիկ։
մենք համոզված ենք, որ Դավիթի ընտրությունից հետո Եղեգնաձոր ավելի կբարգավաճի իսկապես, որովհետև նա գործի մարդ է, ոչ թե խոսքի։ Հավատում եմ իրեն և իր կուսակցությանը։ Մեր Եղեգնաձորին փոփոխություն ա պետք։ Ընտրելու եմ Դավիթ Հարությունյանին, միանշանակ, որովհետև նրա կողքին նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, համոզված եմ, որ նրան ամեն ինչում կաջակցի և կլինի մեր կողքին։ Շնորհակալ եմ ձեր վստահության համար, մենք կհանդիպենք ընտրություններից հետո։ Ինչ խոստացել եմ իրագործել, մեր խոսքը գործել։ Շնորհակալ եմ ձեզ։ Վճռական են թե քաղաքապետի թեկնածուն և թե նրան սատարող բոլոր եղեգնաձորցիները, հաղթելու են սեպտեմբերի 23-ը քաղաքի պատմության համար նոր ու լուսավոր սկիզբ է դառնալու։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։